Լսիր, որդիս պատգամվը, պեսիրո կոմոր խոսքը սրտանց այսօրվանից հանձնում եմ կեզ հայոց լեզուն հազարագա։ Կտրել է նա հանց աստղալույս երկինքները ժամանակին, շարաչել է խրովահույս, Սլացքի հետ հայկյան նետին։ Ու մեսրոպի սուր պանճարով դարձել է գիր ու մագաղատ, դարձել է հույս, դարձել դրոշ, պահել երթը մեր անաղարդ։ Նրանով է մրմնջացել հայ պանդուխտը վերքն իր սրտի, նրանով է որոտացել կրվի երկն իմ ժողովրդի։ Նրանով է մայրս ջահել, ինձ օրորոս դրել մի օր, հիմա եկել քեզ է հասել, նրա կարկաչը դարավոր, բաց շուրթերդ, խոսիր անգին, ժիրդայլայլիր իմ սիրասուն, թող մանկանա քո շուրթերին, մեր ալեհեր հայոց լեզուն, պահիր նրան բարձր ու վճիտ, Արարատի Սուրբ ձյունի պես, պահիր նրան կրծքիդ մոտիկ, քո պապերի այդ ձյունի պես։ Ուտես որդիս, ուր էլ լինես, այս լուսնի տակ ուր էլ գնաս, թե մորդ անգամ մտքից թանես, քո մայր լեզուն չմոռանաս։